Գերմանիան աշխարհիկ պետություն է, բայց պետության եւ եկեղեցու միջև գոյություն ունեն փոխգործակցության պայմանագրեր, դրանցով կարգավորվում են հարաբերությունները, ընդհացակարգեր։ Գերմանիայում ամենատարածված կրոնը քրիստոնեությունն է։ Բնակչության մոտ 50 միլիոնը իրեն համարում է որևէ եկեղեցու հետևորդ։ Ընդհանրապես Գերմանիայի բնակչության շուրջ 65%-ը հարում է կամ կաթոլիկ, կամ ավետարանական եկեղեցիներին։ Շուրջ 25 միլիոն, գրեթե 25 միլիոն կաթոլիկներ կան Գերմանիայում, որոնք ղեկավարվում են ուրեմն առանձին առաջնորդարանների միջոցով, և գոյություն ունի նաև կաթողիկ եպիսկոպոսաց խորհուրդը իբրև վերին մարմին, և ուրեմն կան շուրջ 24 միլիոն ավետարանական քրիստոնյաններ, որոնք ուրեմն բաժանված են երկրամասային եկեղեցիների, և ունեն սակայն նաև նույնպես մի վերին մարմին, որ կոչվում է Գերման ավետարանական եկեղեցի։ Գերմանիան այն պետություններից է, որտեղ պետականորեն գործում է եկեղեցական տուրքը։ Յուրաքանչյուր քաղաքացի, որն անդամ է գերմանական, ավետարանական կամ կաթոլիկ եկեղեցուն, աշխատում է եւ հարկ վճարում։ Պետությանը վճարված հարկի մոտ 9%-ը կազմում է եկեղեցական տուրքը, որը պետությունն է փոխանցում համապատասխան եկեղեցիներին։ Որքան բարձր է ամսական աշխատավարձը, այնքան բարձր է եկեղեցական տուրքը։ Բյուրգերների եկեղեցուն հատկացվող տուրքերով ֆինանսավորվում են բազմաթիվ սոցիալական ձեռնարկներ, օրինակ մանկապարտեզներ և ծերատներ։ Հավատացյալներին հատկացվում են անվճար տեղեր եկեղեցական գերեզմանատանը։ Գերմանիան գնացել է, պետք է ասել, միջին ճանապարհով, ոչ բացարձակ աշխարհիկացում և ոչ էլ որևէ պետական եկեղեցու կարգավիճակ։ Միջին ճանապարհն է ընտրվել, և այդ միջին ճանապարհը մենք կարող ենք կոչել պետության և եկեղեցու միջև փոխհամագործակցություն, փոխհամակեցություն։ Եվ ուրեմն իմ տեսակետով, 25 տարի լինելով Գերմանիայում, ես կարծում եմ, որ այդ փոխհամագործակցությունը բավական լավ է գործում։ Բնականորեն պետությունը չի խառնվում եկեղեցու հարաբերություն, եկեղեցու ներքին ուրեմն հարաբերություններին, ներքին ղեկավարմանը, եկեղեցին չի խառնվում պետության քաղաքական հարցերին, բայց եկեղեցին իր ասելիքն ունի։ Եկեղեցին իր ասելիքն ունի հանրային կյանքում, մանավանդ սոցիալական արդարության վերաբերվող հարցերում, բնապահպանության վերաբերյալ հարցերում կամ առարչագործության պահպանության վերաբերյալ հարցերում, արդարության հարցերում, տարբեր օրենքների շուրջ եկեղեցին իր ուրեմն տեսակետը ունի, փորձում է այդ տեսակետը հասցնել ուրեմն պետության և համապատասխան մարմիններին։ Եվ ավետարանական եկեղեցին, և կաթոլիկ եկեղեցին ունեն իրենց ներկայացուցիչները ուրեմն պետության մոտ, լիազոր ներկայացուցիչներ, որոնց միջոցով իրենց ասելիքը հասցնում են, օրինակ, կառավարության կամ խորհրդարանին։ Նրանք, ովքեր աշխատում են, բայց եկեղեցական տուրքը չեն վճարում, պարտավոր են գրավոր դիմումով դուրս գալ եկեղեցու անդամությունից։ Դրանից հետո նրանք տվյալ եկեղեցու անդամ չեն համարվում, և նրանց համար գերմանական եկեղեցիները որևէ ծես չեն կատարում, ոչ դրամով, ոչ առանց դրամի։ Թեև 1919 թվականից Վեյմարյան սահմանադրությամբ կրոնն անջատ է պետությունից, հավատքը շարունակում է կարևոր դեր ունենալ երկրի կյանքում։ Օրինակ, կրոնական տոները հանգստյան օրեր են։ Աղոթքի կամ պատարագի մասնակցելու համար կիրակի օրերը չեն աշխատում խանութների մեծ մասը։ Գերմանական կաթողիկ եկեղեցին կամ գերմանական ավետարանական եկեղեցին ներկայացնում է շուրջ 25 միլիոն հավատացյալների, ուրեմն կարծիք, կամ նրանց ներկայացությունը բնականորեն գործնական իմաստով կարգավիճակները կարող են տարբեր լինել, և հանրային կյանքում էլ ներկայացվածությունը բնականորեն կարող է տարբեր լինել։ Եկեղեցի պետության փոխհամագործակցության մասին ենթադրենք, դա կարող ենք խոսել կրոնական դասաժամի դպրոցներում, նյութ է, կամ բարձրագույն ուսումնական հաստատություններում աստվածաբանության դասավանդման։ Դա հստակորեն ուրեմն կանոնակարգված է և սահմանադրության մեջ որոշակի կետով, և նաև այդ պետության և եկեղեցու միջև կնքված փոխադարձ համաձայնագրերով։ Եվ Գերմանիան այն երկիրն է, որտեղ որ կրոնի դասավանդությունը սովորական ուսումնական ծրագրի մաս է կազմում, և թեև ծնողներն են որոշում բնականորեն անչափահաս երեխաների դեպքում, թե իրենց երեխան
հաճախելու է կրոնական դասավանդության կամ չի հաճախելու, բայց ուրեմն 3 առաջարկներ կան դպրոցում։ Երեխան, որ գնում է պետական դպրոց, ուրեմն ունի կամ նրա ծնողը ունի ընտրության 3 հնարավորություն. կաթողիկ է կրոնական դասաժամ, ավետարանական կրոնական դասաժամ, իսկ եթե տվյալ ընտանիքը, ենթադրենք, եկեղեցուց դուրս է, իրեն եկեղեցու անդամ չի նկատում, ուրեմն ունի բարոյագիտության դասաժամին այցելելու հնարավորություն։ Գերմանիայում եկեղեցիներն ամենուրեք են։ Երկրում շուրջ 43,000 եկեղեցի կա։ Աղոթատների սրածայր գագաթները հանդիպում են թե փոքր քաղաքներում, թե մեգապոլիսների կենտրոնում։ Եկեղեցու զանգերն են ազդարարում յուրաքանչյուր ժամը։ Թեև Գերմանիայում ապրում են նաև հրեաներ, ուղափառներ, բապտիստներ, իսկ երկրի մեծությամբ երրորդ կրոնը իսլամն է, կես դար առաջ թուրք ներգաղթյալներով պայմանավորված գերմանական դպրոցներում կրոնի դասը պարտադիր է։ Հիմա այն երեխաները, բայց դպրոցներում կան նաև երեխաներ, որոնք ենթադրենք հայ եկեղեցու հետևորդ են։ Եվ շատ հաճախ ծնողները դիմում են մեզ, ինչ անենք։ Մենք տեսականորեն ունենք հնարավորություն հայ եկեղեցու դասաժամ ունենալու, բայց պայմանները շատ դժվար է լրացնել։ Նվազագույն օրինակ մեկ դպրոցում պետք է ունենալ, ենթադրենք Հյուսիս Ռենոսյան նահանգում, 12 աշակերտ։ Շատ հաճախ այդ թիվը չունենք և կամ ընդհանրապես կարելի եզակի տերևս դպրոց գտնել, որտեղ որ մենք ունենանք 12 աշակերտներ, այն էլ գոնե տարիքային իմաստով գոնե քիչ շատ պետք է իրար համապատասխանեն։ Կրոնի ուսուցչի և դասավանդության հետ կախված բոլոր ծախսերը հոգում է պետությունը, ոչ թե եկեղեցին, ոչ թե թեմը, այլ պետությունը։ Մենք պարզապես պետք է լրացնենք այդ ճափանիշները։ Բնականորեն Գերմանիայում կրթությունը գտնում է պետական հսկողության տակ։ Ուրեմն պետության կարծիքը էական է, բայց էական է նաև եկեղեցու կարծիքը, այսինքն եթե կաթողիկ է, ուրեմ կրոնի դասաժամ է, դասագրքերի բովանդակությունը համաձայնեցվում է ոչ միայն պետության հետ, այլ համաձայնեցվում է այդ եկեղեցու հետ։ Ուսուցիչը, որը ստանում է պետական աշխատավարձ, միևնույն է պետք է ունենա նաև եկեղեցու և տվյալ շրջանի եպիսկոպոսի, ուրեմն հատուկ թույլտվությունը այնտեղ կրոն դասավանդելու։ Նույնը վերաբերում է նաև բարձրագույն ուսումնական հաստատություններին։ Անշուշտ եկեղեցիները ունեն հնարավորություն ունենալու նաև իրենց հովանու տակ գործող դպրոցները։ Դրանք նույնպես հանրակրթական դպրոցներ են, տարրական կամ միջնակար կրթության, կամ նաև ուրեմն ավակ դպրոցներ, ինչպես այստեղ հայտնի է, կամ բարձր դպրոցներ, այդ դպրոցներում նույնպես պետք է հարգվի բնականորեն պետության կողմից հաստատված ուսումնական ծրագիրը, այնուհանդերձ եկեղեցիները այդ ծրագիրը իրագործելուն զուգահեռ կարող են ուրեմն որոշակի նաև հավելյալ քրիստոնեական դաստիարակություն փոխանցել երեխաներին, բայց ինչպես ասում եմ, լրացնելով պետական դասաժամերը։ Եվ այդպիսի դպրոցներ կան Գերմանիայում, կաթոլիկ օրինակյամար դպրոցներ կամ ավետարանական դպրոցներ, տարրական դպրոցներ եւ այլն, եւ այդտեղ նույնպես ֆինանսավորումը պետության կողմից է շատ հաճախ, եկեղեցին ամբողջապես չէ, ֆինանսավորման մեծագույն մասը հոգում է պետությունը։ Պետական հարկային մարմինները եկեղեցական տուրքն են գանձում, իսկ պետությունը եկեղեցիներին տրամադրում է արտոնություններ և դոտացիաներ։ Որոշ տվյալներով կաթոլիկ և ավետարանական եկեղեցիները տարեկան մի քանի 100 միլիոն եվրո են ստանում պետությունից։ Ուղափար եկեղեցին ֆինանսավորվում է գերմանական մի քանի ֆեդերալ հողերից։ Պետությունը տարեկան 5 միլիոն եվրո է հատկացնում Գերմանիայի հրեաների կենտրոնական խորհրդին։ Ավետարանական և կաթոլիկ եկեղեցինները պետությունից ստանում են հսկայական գումարներ։ Նախ ասեմ, օրինակ ավետարանական և բողոքական, ավետարանական կամ կաթոլիկ բոլոր եպիսկոպոսները պետության կողմից են վճարվում։ Նրանց աշխատավարձը համապատասխանում է պետական որոշակի պաշտոնյայի և այդ գումարները վճարվում է պետության կողմից։
ինչու է վճարվում, որտեվ պետության եւ եկեղեցու միջև որոշակի պայմանագրեր կան ժամանակին, երբ որ եկեղեցական ունեցվածքը, սեփականությունը պետականաշնորվել է, կամ պարզապես ուղղակի խլվել է եկեղեցու ձեռքից, հիմա դրանք վերադարձնելու հարց կար եւ եկեղեցին եւ պետությունը եկան համաձայնության, որ դրանք մնում են պետության սեփականության ներքո եւ դրանց փոխարեն պետությունը ուրեմն որոշակի փոխհատուցում է տալիս եկեղեցիներին եւ այդ փոխհատուցումը տարեկան կարեւոր մի գումար է, որը որ եկեղեցին օգտագործում է եւ դրա մեջ է մտնում նաեւ օրինակի համար բոլոր եպիսկոպոսների աշխատավարձը։ Եկեղեցու հովանու ներքո ասեմ կամ բազմաթիվ հիվանդանոցներ, ծերանոցներ, մանկատներ եւ որոնց ֆինանսավորման մեծ մասն է պետությունն է ստացնում, եկեղեցին կազմակերպողն է, եկեղեցին այդ սոցիալական ծառայությունը մատուցողն է, բայց որոշակի ֆինանսավորում գրեթե 70-80 հաճախ երբեմն 100% ֆինանսավորումը տեղի ունենում պետության կողմից։ Ավանդաբար եկեղեցիները Գերմանիայում բազմաթիվ սոցիալական գործառույթներ են իրականացնում։ Եկեղեցական մանկապարտեզներ ու մսուրներ ընդունվում են նաև անհավատ կամ այլ դավանանքի ընտանիքների երեխաներ։ Ծնողներն առաջնորդվում են ոչ թե իրենց հավատամքով, այլ կրթության որակով։ Եկեղեցիները եւ կրոնական համայնքները ծերատներ, հիվանդանոցներ, հոգեբուժարաններ եւ հաշմանդամիտներ են պահում։ Այդ կերպ պետությունը եկեղեցուն է փոխանցել պետական գործառույթների մի մասը։ Ինչպես մարդը յուրաքանչյուր քաղաքացի վայելում է պետության պաշտպանությունը, նույնպես Գերմանիայում գործող պետական օրենքների համաձայն գործող յուրաքանչյուր հաստատություն, նաև եկեղեցի, ուրեմն վայելում է պետության պաշտպանությունը։ Գերմանիան իր ուրեմն քրեական օրենսգրքի մեջ ունի մի հոդված, 132-րդ հոդվածը, որը վերաբերում է մասնագիտական տիտղոսների, կոչումների, ազգեստների կամ նշանների, տարբերանշանների չարաշահմանը։ Քաղաքական գործիչներից շատերը նշում են, Գերմանիայում քրիստոնեական եկեղեցու ամենակարևոր գործառույթը մարդասիրական արժեքների ձևավորման մեջ է։ Գերմանիան այն երկրներից մեկն է, որտեղ որ իմ կարծիքով բավական լավ ճանապարհ է ընտրված եւ եկեղեցի պետություն համագործակցությունը բավական լավ հիմքերի վրա է դրված։ Դա չի նշանակում, խնդիրներ չեն առաջանում, առաջանում են, բազմաթիվ խնդիրներ են առաջանում եւ որտեղ որ պետության կամ պետական մարմինների եւ եկեղեցու տեսակետները իրարից տարբերվում են, եկեղեցին էլ հանրային իր բոլոր միջոցները օգտագործում է իր ձայնը հասանելի դարձնելու, այսինքն եկեղեցին ներկա է հասարակական հանրային կյանքի մեջ։